Վայոցար ժաբուխն է, Վայոցձորի մարզում, այն ժայթքել է մոտ 30,000 տարի առաջ։ Ամբողջությամբ չսառած հրաբուխները Հայաստանում քիչ չեն, նման ավելի քան 5000 օջախ կա։ Սունյաց լեռներից միջև Ջավախքի լեռնաշղթա։ Սպիտակ գետերը մեր հանրապետության հրաբուխներն են։ Երկրաբանները բոլորը քարտեզագրել են ու հետազոտություններով ապացուցել, չմարած հրաբուխները էլեկտրաէներգիայի արտադրության մեծ պոտենցիալ ունեն։ Առաջին օջախը հորատմամբ մոտ 4 տարի առաջ են հայտնաբերել։ Ուսումնասիրությունների տեսանկյունից մի քայլ առաջ է Քարքարի ուրեմն տեղամասը, Սյունիքի մարզում, որտեղ արդեն իրականացվել է հետախուզական հորատում, և այդ տեղամասը հասանելի է Հայաստանի կառավարության ուրեմն կայքում որպես ներդրումային ծրագիր։ Եթե տեղանքը ներդրողներին հետաքրքրի, Սյունիքում արդեն կարելի է ներքում գոյացած գոլորշիներից ու ջերմությունից էլեկտրաէներգիայի արտադրություն սկսել, միայն թե մի շատ կարևոր փաստ պետք է հաշվի առնել։ Էլեկտրոէներգիա արտադրման համար այդ ստորգետնյա գոլորշին, ջրերը եւ գոլորշին առնվազն 110 աստիճան տաքություն պետք է ունենա։ Երկրաբանական գիտությունների ինստիտուտը վերջերս Ամերիկայի Միացյալ Նահանգների Peer Science հիմնադրամից դրամաշնոր է ստացել ու ամերիկացի գործընկերների հետ համատեղ ուսումնասիրությունների մի նոր փուլ են սկսել։ Մեր նպատակն է նմանատիպ տեղամասեր առանձնացնել նաև Արտենիսի հրաբխային բարձրավանդակում, Գեղամի հրաբխային բարձրավանդակում և Հայաստանի ուրեմն հյուսիս-արևմտյան մասում, Ջավախքի հրաբխային լեռնաշղթայի հարավային մասում։ Երկրաջերմային էներգիայի արտադրության առումով հեռանկարային են նաև Հայաստանի տաք ջրերը։ Սա արդեն հրաբուխներով ու տաք ջրերով հայտնի Իսլանդիան է։ Այդ երկիրը ընդերքի պաշարներից հոսանք ստանալու առումով աշխարհում առաջատար է։ Էներգիայի 27%-ը հենց այդ մեթոդով են ստանում։ Ընդերքի պոտենցիալը նաև ջերուցման համար են օգտագործում։ Մոտ 90%-ը ջերուցման Իսլանդիայի իրականացվում է հենց երկրաջերմային էներգիայի հաշվին։ Ուղղակի օգտագործման, ոչ թե էլեկտրոէներգիա, այդ երկիրը և շենքերի, քաղաքների, նույնիսկ փողոցները, որպեսզի և ավտոճանապարհները, որ ձմեռը չսառեն, այնտեղ տաքը ջերուցման համակարգ կա։ Առաջիկա 3 տարիների ուսումնասիրություններով երկրաբանները կփորձեն բացահայտել մեր երկրի ընդերքի բոլոր հնարավորությունները։ Միջև այդ մասնագետները վստահեցնում են, երկրաջերմային էներգիայի հնարավորությունները օգտագործելով որոշչափով կլուծվի էներգետիկ անվտանգության հարցը։ Քրիստինե Ոսկանյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։